Մաթեմատիկա, երկրորդ դասարան, դաս 55. Փորձիր բացատրել, թե ինչպես է Անին կատարել գումարում և հաշվիր գումարները։ Եթե միավորների գումարը 1 տասնյակ է կամ ավելի, ապա տասնյակների թիվը ավելանում է 1-ով։ Օրինակ, 37-ին գումարել ենք 25. 7-ին 5 գումարելիս ստացել ենք 12. 2-ը գրել ենք միավորների շարքում, իսկ 1-ը, որը խորհրդանշում է 1 տասնյակը, միացրել ենք տասնյակներին, մտապահել ենք։ 3-ին գումարել ենք 2, ստացել ենք 5, ապա դրան ավելացրել ենք մեր մտապահած 1 տասնյակը և ստացել ենք 6, արդյունքում ստացել ենք 62 թիվը։ Օրինակները կկատարեք ինքնուրույն։ Վարժություն 319. Մեկնաբանիր այգի կատարած աշխատանքը և հաշվիր գումարը։ Այգը նույնպես կատարել է Սյունակաձև գումարում։ 6-ին գումարել է 7, ստացել 13, 3-ը գրել է, 1 տասնյակը հիշել, 5-ին գումարել է 2, ստացել 7, ապա դրան ավելացրել է մտապահած 1 տասնյակը և ստացել 8։ Օրինակները կհաշվեք ինքնուրույն։ Վարժություն 320. Հաշվիր քառանկյան պարագիծը, եթե նրա կողմերն են. Ա տարբերակում 23, 17, 14, 20 սանտիմետր, Բ տարբերակում 5, 4, 3, 4 դեցիմետր։ Առաջին տարբերակում կկատարենք 23 սանտիմետրին գումարած 17 սանտիմետր, գումարած 14 սանտիմետր, գումարած 20 սանտիմետր։ Երկրորդ տարբերակում 5 դեցիմետրին գումարած 4 դեցիմետր, գումարած 3 դեցիմետր, գումարած 4 դեցիմետր։ Վարժություն 321. Զվարճալի ու բարդ շղթա, որ թվերը պետք է փոխարինեն Ա, Բ, Գ, Դ տառերին։ 25-ին գումարած 7-ը հավասար է 32, 32-ից հանած 4-ը հավասար է 28, 28-ին գումարած 7-ը հավասար է 35, 35-ին գումարած 5-ը հավասար է 40։ Բ տարբերակում 25-ից հանած Ան հավասար է 20։ Վանդակով կատարվող գործողության նման է։ Նախ պետք է 25-ից անենք 20, որպեսի պարզենք Ա տառի արժեքը։ 25-ից անած 20 հավասար է 5-ի։ Ան 5-ն է մեզ մոտ։ 40-ից անած 5 հավասար է 35։ Հիմա պետք է բոլոր 3 թվերը գումարենք իրար։ 5-ին գումարած 35-ը հավասար է 40։ Գն մեզ մոտ 40 թիվն է։ Վարժություն 322. Գիտենալով, որ 1 օրը 24 ժամ է, պատասխանիր հարցերին. Քանի օր է 24 ժամը? 1 օր է։ Քանի ժամ է 2 օրը? Դրա համար պետք է 24-ին գումարենք 24, 2 օրը 48 ժամ է։ Քանի ժամ է 3 օրը? Այս անգամ 3 24 կգումարենք իրար։ 24-ին գումարած 24, գումարած 24, կստանանք 72 ժամ։ Քանի օր և քանի ժամ է 25 ժամը։ 25 ժամից կհանենք 1 օրվա ժամերի քանակը, այսինքն 24 ժամ, կստանանք 25 ժամը հավասար է 1 օր 1 ժամ։ Վարժություն 323. Որոնք են ձմեռվա ամիսները։ Ձմեռվա ամիսներն են դեկտեմբերը, հունվարը և փետրվարը։ Քանի օր ունի ձմեռը։ Ձմեռվա օրերի քանակը պարզելու համար պետք է յուրաքանչյուր ամսվա թվերը գումարենք իրար։ Օրինակ, դեկտեմբերն ունի 31 օր, հունվարն ունի 31 օր, փետրվարն ունի 28 օր, այսինքն 31-ին գումարած 31, գումարած 28։ Որոնք են գարնան ամիսները, քանի օր ունի գարունը։ Գարնան ամիսներն են մարտը, ապրիլը և մայիսը։ Իսկ թե քանի օր ունի, կհաշվեք ինքնուրույն։ Կնայեք օրացույցին, կտեսնեք յուրաքանչյուր ամիսը քանի օրից է բաղկացած և այդ թվերը կգումարեք իրար։